Ինչ է զգում մշակը, երբ երկար ամիսների քրտնաջան աշխատանքից հետո տեսնում է առաջին հասունացած պտուղը։ Դա պարզապես ուտելիք չէ։ Դա ապացույց է, որ իր աշխատանքը զուր չէր։ Այդ պտուղը քաջալերող դեր է կատարում նրա գործի մեջ։ Գործք Առաքելոց 18-րդ գլուխ 5-ից 8-րդ համարներում գտնվող այս հատվածը հենց դրա մասին է։ Աստծո տված պտուղների, որոնք եկան քաջալերելու Պողոսին, ծառայությունը շարունակելու համար այդ դժվար իրավիճակում։ Ամբողջ հատվածը 1-ից 18-րդ, 17-րդ համարները Աստծո քաջալերանքի մասին է։ Անցած մասում տեսանք քաջալերանքի առաջին կերպը, որը գործակիցներն էին Տիրոջից ծառայությունը շարունակելու համար։ Իսկ այսօր կուսումնասիրենք հատվածի երկրորդ մասը, որտեղ կտեսնենք քաջալերության երկրորդ կերպը, որով էլ Տերը քաջալերում է Պողոսին կանգ չառնելու եւ նա տալիս է պտուղներ նրա ծառայությանը, ծառայությունը շարունակելու համար։ Այսպիսով հատվածի թեմատիկ բաժանումը այսպիսին է, արդեն երկրորդ շաբաթն է, առաջինում 1-ից 4 համարներում տեսանք գործակիցներ ծառայության համար, Ակյուղասն ու Պրիսկիղան, եւ 5-ից 8-րդ համարներում կտեսնենք այսօր պտուղներ ծառայության համար, ծառայությունը շարունակելու համար։ Եւ հատվածի բաժանումը վերհիշելով անցնենք առաջ, 1-ից 4 համարներում Պողոսի համագործակցությունը տեսանք Ակյուղասի եւ Պրիսկիղայի հետ, Տերը հանդիպեցրեց նրանց։ Պողոսը այնտեղ ունեցավ աշխատանք, մնալու վայր եւ սկսեց ապրել ու աշխատել նրանց հետ միասին։ Այնուհետև 5-ից 8-րդ համարներում, որը այսօր ուսումնասիրենք, Պողոսի քարոզչությունն ենք տեսնում եւ դրա արդյունքը։ Եկեք ընթերցենք այս հատվածը եւ մյուսները առանց ընթերցելու պարզապես կնայենք։ 5-ից 8-րդ համարները, 18-րդ գլուխ 5-ից 8-րդ համարները։ Եւ երբ Շիղան եւ Տիմոթեոսը եկան Մակեդոնիայից, մինչ այս Պողոսը աշխատում էր, եւ երբ Շիղան եւ Տիմոթեոսը եկան Մակեդոնիայից, Պողոսը հոգով մղված վկայում էր հրեաներին, թե Հիսուսն է Քրիստոսը։ Եւ երբ նրանք հակառակվում էին եւ հայհոյում, նա թափ տվեց հագուստները եւ նրանց ասաց. «Ձեր արիւնը ձեր գլուխը, ես անպարտ եմ, այսուհետև հեթանոսներին պիտի գնամ»։ Եւ այնտեղից գնաց, մտավ մեկի տունը, որի անունը Յուստոս էր, մի աստվածապաշտ մարդ, որի տունը ժողովարանին կից էր։ Իսկ Կրիսպոսը, ժողովարանի գլխավոր ղեկավարը, Տիրոջը հաւատաց իր ամբողջ ընտանիքով, եւ կորնթացիներից շատերն էլ լսելով հաւատացին եւ մկրտվեցին։ Այնուհետև 9-ից 11-րդ համարներում Տերը գիշերային տեսիլքի մեջ Պողոսին գալիս եւ քաջալերում է, որպեսզի նա չլռի, չվախենա եւ շարունակի իր քարոզչությունը, բացատրելով, որ ես այնտեղ ժողովուրդ ունեմ շատ, որոնք պետք է լսեն իմ խոսքը եւ պետք է դարձի գան։ Որից հետո արդեն վերջին մասում տեսնում ենք Տիրոջ պաշտպանությունը, ինչպես 9-ից 11-ում քաջալերեց եւ խոստացավ, որ Պողոսի հետ կլինի եւ ոչ ոք իր վրա չի հարձակվի իրեն վնասելու համար, 12-ից 17-րդ համարներում տեսնում ենք արդեն դատարանում կանգնած Պողոսը եւ ինչպես է աստվածային միջամտությամբ Աստված այնպես շրջում իրավիճակը, որ ովքեր դեմ էին դուրս եկել Պողոսին, նրանք են հայտնվում ամոթալի վիճակում եւ Տերը պաշտպանություն է ցույց տալիս Պողոսին։ Այսպիսով հատվածի գլխավոր միտքը վերհիշենք եւ անցնենք առաջ։ Տերը քաջալերում է շարունակել ծառայությունը, որպեսզի իր ժողովուրդը ունենա հնարավորություն ավետարանը լսելով հասնել փրկության։ 9-10-րդ համարները հատվածի գագաթնակետն է, զարգացումն է, որտեղ որ Տերը ցույց է տալիս Պողոսի ծառայության նպատակը ինչը պետք է լինի։ Նա հույս է տալիս, քաջալերում է նրան խոստանալով արդյունք, ասելով, որ ես ունեմ այստեղ ժողովուրդ։ Հատվածում մենք այսօր մի փոքր անդրադարձ անելու ենք, նախասահմանության թեման բավականին ակնհայտ երևում է։ Այսինքն ժողովուրդ, որ արդեն կան, պարզապես Պողոսը չգիտի, բայց Տերը գիտի եւ նրան քաջալերում է, որպեսզի նա չդադարի, շարունակի իր ծառայությունը, որպեսզի իր ժողովուրդը հնարավորություն ունենա լսելու ավետարանը եւ գալու փրկության։ Եւ այս հատվածում տեսնում ենք 4 կերպ, որոնցով Տերը քաջալերում է իր ծառաներին, որպեսզի նրանք շարունակեն իրենց ծառայությունը։ Քանի որ անցած մասում առաջին միջոցն ենք տեսել քաջալերության, որ Տերը տալիս էր ծառայության համար անհրաժեշտ միջոցներ, այսօր կտեսնենք երկրորդ միջոցը, Տերը, ինչպես է Տերը քաջալերում շարունակելու ծառայությունը, տալիս է առաջընթաց ծառայությանը, տալիս է առաջընթաց ծառայությանը եւ 5-ից 8-րդ համարներում տեսնում ենք երեք կերպ, թե ինչպես է Տերը առաջընթաց տալիս ծառայությանը։ Նա տալիս է առաջընթաց երեցների նվիրվածության միջոցով, ծառայության ուղղության փոփոխությամբ եւ նորադարձներով։ Նայեք 5-րդ համարին, որտեղ կտեսնենք առաջին կերպը՝ երեցների նվիրվածությունը որպես միջոց ծառայության առաջընթացի համար։ Երբ Շիղան ու Տիմոթեոսը Մակեդոնիայից եկան, Պողոսը տրվեց քարոզին, հրեաներին վկայելով, որ Հիսուսն է Քրիստոսը։ Տերը հոգաց անհրաժեշտ միջոցները Պողոսին տալով հրաշալի գործակիցներ, բնակության վայր եւ աշխատանք, որը մեծ քաջալերություն ու նշան էր Պողոսի համար շարունակելու իր ծառայությունը Կորինթոսում։ Տերը տալիս է նաև նվիրվածություն այստեղ ծառայության առաջընթացի համար։ Նայեք համարին, որտեղ Ղուկասը գրում է, թե ինչ եղավ, երբ Շիղան ու Տիմոթեոսը եկան Կորինթոս եւ միացան Պողոսին։ Երբ եկան, Պողոսը տրվեց քարոզին։ Այստեղ նկարագրվում է Պողոսի նվիրվածությունը եւ դրա տարբեր կողմերը։ Տրվեց բառը հունարեն սյունեխո բառն է, որի իմաստն է նվիրվել, զբաղված լինել ինչ որ բանով, կլանված լինել, տարված լինել։ Ստացվում է, որ Պողոսն իրեն ամբողջությամբ նվիրեց քարոզչությանը։ Նա ամբողջովին կլանված էր իր ծառայությամբ։ Եվ մեր առօրյա խոսակցականով, եթե ասենք, կասենք իր ուշքն ու միտքը քարոզելն էր։ Հետաքրքիր է նաև այս բառի ժամանակաձևի նշանակությունը, որ իմպերֆեկտով է գրված, որը մատնանշում է այս գործողությունը տևական էր։ Նա շարունակ գտնվում էր այս վիճակում, ներքին եռանդով, բռնված Աստծո խոսքից եւ տրված քարոզչությանը։ Նա շարունակ իրեն նվիրում էր քարոզելուն։ Սա կամային եւ գիտակցված որոշում է, քանի որ մինչ Շիղայի եւ Տիմոթեոսի գալը նա աշխատում էր եւ քարոզում էր շաբաթ օրերին։ Իսկ երբ նրանք եկան, նա տրվեց քարոզին։ Սա շատ տրամաբանական է եւ իմաստուն Պողոսի կողմից, քանի որ երբ Շիղան եւ Տիմոթեոսը եկան, Պողոսը հնարավորություն ստացավ ամբողջ ժամանակով ծառայության անցնելու։ Ինչ եք կարծում, ինչու հենց այդ ժամանակ նա կարողացավ։ Շիղան ու Տիմոթեոսը գալով բերեցին նաև գումարներ, որպեսզի Պողոսը կարողանար տրվել քարոզչությանը։ Եվ նվիրվածության մեկ դրսևորում էլ այստեղ տեսնում ենք այս եղբայրներին նայելով։ Նրանք այնքան նվիրված են, որ ծառայել են Բերիայի նորաստեղծ եկեղեցում, Պողոսը թողել էր այնտեղ, եթե հիշում եք, հոգ են տարել նորադարձների համար, հիմա էլ եկել են Պողոսին օգնելու եւ իրենց ներկայությամբ, եւ նաև ֆինանսական միջոցներով։ Եթե հիմա ասեք, բայց մենք համարում չենք տեսնում ինչպես են ֆինանսական միջոցներ բերել, Պողոսը գրում է Կորինթացիս նամակում, երկրորդ Կորինթացիս 11:9-ում գրում է այսպես. «Եվ երբ ձեզ մոտ էի», Կորինթացիներին է ասում, «նույնիսկ կարիքի մեջ լինելով, ձեզնից որևէ մեկին բեռ չեղա, որովհետև իմ կարիքը Մակեդոնիայից եկած եղբայրները հոգացին։ Ամեն կերպ առանց ձեզ վրա բեռ լինելու ինքս ինձ պահեցի ու կպահեմ»։ Նաև Փիլիպպեցիս նամակում է Պողոսը գրում 4:15-ում, ասում է. «Դուք ինքներդ էլ, փիլիպպեցիներ, գիտեք, որ ավետարանի քարոզության սկզբում, երբ Մակեդոնիայից ելա, ոչ մի եկեղեցի մասնակից չեղավ ինձ հետ տալու եւ ստանալու մեջ, բացի ձեզանից»։ Փիլիպպեն Եվրոպայի առաջին եկեղեցին էր, որտեղ Լիդիան դարձի եկավ, հիշում եք։ Այս հրաշալի եղբայրների Կորինթոս գալը հնարավորություն տվեց Պողոսին ունենալու ազատ ժամանակ ավելի շատ։ Եթե նախորդ համարում Պողոսը քարոզում էր միայն շաբաթ օրերին եւ մյուս օրերը աշխատում էր, վրանագործ էր, ապա հիմա եղբայրները գումար են բերել եւ նա այլևս կարող է իր առօրյա կենցաղային կարիքների համար չմտածել, չմտահոգվել եւ ամբողջությամբ նվիրվել ծառայությանը։ Սա ամբողջական նվիրում է ծառայությանը, քանի որ աշխատանքը ժամանակային առումով սահմանափակում էր Պողոսին, իսկ հիմա այլևս չկա այդ ժամանակային սահմանափակումը։ Սա ոչ միայն ժամանակային նվիրում է, այլ նաև էմոցիոնալ, մտային, ֆիզիկական եւ վերջի վերջով սա ամբողջական նվիրում է քարոզչությանը։ Մեթյու Հենրին գրում է այս մասին, ասում է, ինչ ուրախություն պետք է որ լիներ Պողոսի համար տեսնել իր եղբայրներին եւ լսել նրանցից Մակեդոնիայի քրիստոնյաների հաստատակամության մասին բարի լուրերը։ Բոլորը համաձայն են, ասում է նա, որ Պողոսը մեծ քրիստոնյա էր եւ մեծ միսիոներ ավետարանիչ, բայց որքան շատ բան կարող էր Պողոսը անել միայնակ։ Ակյուղասի եւ Պրիսկիղայի, Շիղայի եւ Տիմոթեոսի նման ընկերները, եղբայրները, ինչպես նաեւ Մակեդոնիայի առատաձեռն հավատացյալները հնարավորություն տվեցին Պողոսին արդյունավետորեն ծառայել Տիրոջը։ Նրա քրիստոնյա ընկերները հին եւ նոր խրախուսեցին նրան այն ժամանակ, երբ նա դրա կարիքը շատ ուներ, ինչպես Կորինթացիս նամակում է ասում։ Եվ սա մեզ գրում է Մեթյու Հենրին, հիշեցնում է, որ մենք պետք է խրախուսենք մեր եղբայրներին Տիրոջ գործում։ Պողոսի վկայությունը շատ հանդիսավոր էր, քանի որ գրված բառը ցույց է տալիս վկայել հանդիսավոր կերպով։ Դիեմարթուրոմայ բառն է, որի սկիզբը կա դիանաղդիրը, որը ուժեղացնում է միտքը, այսինքն նույն վկայելուն տալիս է ավելի խոր իմաստ, ավելի կշիռ, որպեսզի ցույց տա, որ դա պարզապես ասել չէ մի բան, այլ հանդիսավոր կերպով քարոզել, հռչակել, վկայել, որ Հիսուսը Քրիստոսն է։ Նա չափազանց խորը նվիրմամբ քարոզում էր Կորինթոսում։ Եվ այս նվիրումի խորության մասին, տեսեք, Սփերջնը ինչ է գրում։ Ասում է, եթե կարող ես առանց քարոզելու ապրել կամ ուրիշ բան անել, գնա եւ դա արա։ Բայց եթե չես կարող, եթե Աստծո կոչը քո մեջ այրվում է, ապա դու պարտավոր ես քարոզել։ Շարունակում են, եթե որևէ մեկը կարող է լինել ինչ-որ ուրիշ բան քարոզելուց բացի, թող լինի։ Բայց եթե նա չի կարող չքարոզել, ապա նա կոչված է քարոզչության։ Եվ այստեղ Սփերջնի հիմնական գաղափարն այն է, որ քարոզչությունը պարզապես մասնագիտություն չէ, այլ ներքին անխուսափելի կոչում։ Եթե մարդը կարող է հանգիստ ուրիշ գործ անել, ապա դա նշան է, որ գուցե նա քարոզչի գործունեության համար չէ։ Առաքյալներն ասում էին, մենք չենք կարող չխոսել։ Դա ներքին մի մղում է Աստծուց, բռնված խոսքից, որ մարդը կյանքի ամենամեծ, ամենավեհ, հավիտենական նպատակ որպես տեսնում է քարոզելը։ Պողոսը խորությամբ գիտակցում էր իր պատասխանատվությունը ավետարանը քարոզելու հարցում։ Եվ մի քանի համար նա գրում է իր գիտակցության մասին։ Հռոմեացիս 1:14-ում ասում է. «Ես պարտական եմ հույներին ու բարբարոսներին, իմաստուններին ու անմիտներին», այսինքն բոլորին։ Տեսնում եք, Պողոսն ինչ բառ է գործածում՝ պարտական։ Դա պատասխանատվության մասին է։ Սա պարտականություն է փոխանցելու։ Նա ստացել է մի բան Աստծուց եւ պարտավոր է փոխանցել ուրիշներին։ Միթե մենք մեզ պարտական չենք զգում, երբ տալիս են մեզ մի բան, որը մեզ չի պատկանում եւ պետք է փոխանցել այլ մարդու։ Բայց որպեսզի որևէ մեկը ընթերցելիս չկարծի, որ այս տեսակ պարտականությունը հակասում է Պողոսի ներքին հոժարությանը, նա անմիջապես հաջորդ համարում տեսեք ինչ է գրում։ Ուստի հոժար եմ ձեզ էլ, որ Հռոմում եք, իմ կարողության չափով ավետարանելու։ Ստացվում է, որ պարտական լինելը չի վերացնում հոժարությունը, այլ դարձնում է մարդուն պատասխանատու այն փոխանցելու հարցում։ Եվ եւս մի համար է գրում Պողոսը իր խոր գիտակցության մասին, իր պարտավորվածության մասին, 1 Կորինթացիս 9:16-ում ասում է, որովհետև եթե ավետարանը քարոզեմ, դա ինձ համար պարծանք չի լինի, քանի որ դա ինձ վրա դրված պարտավորություն է։ Եվ վայ է ինձ, եթե ավետարանը չքարոզեմ։ Պողոսն ասում է, որ ավետարանը քարոզելով ինքը չի կարող պարծենալ, քանի որ շատ պարզ պատճառով այն իր պարտավորությունն է։ Եվ նա նվիրված է այդ գործին։ Եվ հաջորդ համարում ասում է, եթե դա իմ կամքով անեմ, ավետարանելը, վարձ կունենամ։ Իսկ եթե ոչ, ապա դա ինձ Տիրոջից վստահված տնտեսություն է։ Այսինքն երկու դեպքում էլ ես պետք է անեմ։ Պարզապես եթե կամովի անեմ, վարձ կստանամ, եթե ոչ, ես պետք է միևնույն է դա անեմ, որովհետև դա իմ պարտականությունն է։ Պողոս այս պարտականությունը ստացել էր Տիրոջից Դամասկոսի ճանապարհին, եւ Գործք առաքելոց 9:15-ում մենք կարդում ենք, որ Տերը Անանիային ասում է. «Գնա, որովհետեւ նա ինձ համար ընտրյալ անոթ է հեթանոս ազգերի եւ թագաւորների, Իսրայելի որդիների առաջ իմ անունը հայտնելու»։ Այսպիսով Պողոսն ընդունել էր Տիրոջից իրեն վստահված պատասխանատվությունը։ Նա գիտակցորեն ամեն օր քարոզում էր ավետարանը, նա տրված էր ավետարանի քարոզչությանը։ Պողոսը եղբայրների գալով ամբողջությամբ կենտրոնանում է, կլանվում է ծառայությամբ եւ սկսում է քարոզել։ Եվ մինչ գործակիցների գալը նա ստիպված վրանագործությամբ էր զբաղվում, բայց հիմա ամբողջովին կլանված է խոսքով եւ քարոզչությամբ։ Սա ցույց է տալիս, որ Աստծո տված նախորդ քաջալերանքը, գործակիցները, նպատակ ունի քարոզիչներին ազատելու առօրյա աշխատանքից մասամբ կամ ամբողջությամբ, որպեսզի նրանց ամբողջ էությունը եւ ամբողջ օրը եւ ժամերը կլանված լինեն քարոզչությամբ։ Գիտեք, սա շատ կարևոր նպատակ է, տրված լինել քարոզին։ Եվ հենց սա պահպանելու համար 6-րդ գլխում Գործք առաքելոցի սարկավակներ ընտրվեցին։ Քանի որ առօրյա խնդիրները, որոնք եւս կարևոր էին, եկեղեցու հոգսի մի մաս էին, կարող էին շեղել նրանց հիմնական զբաղվածությունից։ Դրա համար 6-րդ գլուխ 2-րդ համարում առաքյալներն ասում են. «Արդ 12 առաքյալները հավաքեցին աշակերտներին ու ասացին. մեզ վայել չէ, ուրիշ խոսքով իմաստային արդյունավետ չէ ավելի, որ Աստծո խոսքի քարոզությունը թողնենք եւ սեղանները սպասարկենք։ Դրա համար ձեր միջից ընտրեք մի քանիսին, ովքեր որ կզբաղվեն այդ գործով»։ Տեսնում եք, երբ Աստծո դրած կարգերը եկեղեցում գործում են, որքան ներդաշնակ է ծառայությունը շարունակվում։ Երբ Քրիստոսի մարմնի ամեն անդամ իր գործն է կատարում, ավետարանի գործը գնում է առաջ եւ մեծ օրհնություն է լինում բազմակողմանի։ Եւ բոլոր անդամներն են ծառայում, եւ բոլորը ծառայում են հենց իրենց պարգեւներով, եւ բոլորը նպաստում են ծառայության առաջընթացին։ Եւ օրհնություն է լինում եւ իրենց համար, եւ ծառայողների համար, եւ լսողների համար, եւ փառավորվում է Աստված։ Արդյոք իմաստուն ու զարմանալի չէ մեր Տիրոջ դրած կարգերը իր եկեղեցում։ Տեսնում եք ինչ ճշգրտությամբ է աշխատում Քրիստոսի մարմինը, երբ բոլորն իրենց գործն են կատարում։ Պողոսը այս մեխանիզմը նկարագրելու գեղեցիկ բառեր է օգտագործում Եփեսացիս 4:15-16-ում, որպեսզի մեզ կարողանա հասկացնել ինչ ազդեցություն ունի մարմնի յուրաքանչյուր անդամը մյուսի վրա, երբ իր տեղում է։ Եփեսացիս 4:15-16 ասում է. «Այլ սիրո մեջ ճշմարիտ լինելով ամեն բանով աճենք դեպի նա, որ գլուխն է, դեպի Քրիստոսը, որից, ուշադիր լսեք, ամբողջ մարմինը միասնական ու ներդաշնակ բոլոր հոդերի օգնությամբ, յուրաքանչյուր անդամի ներգործության չափով աճում է ինքն իրեն սիրո մեջ հաստատելու համար»։ Տեսնում եք ինչ լեզու է գործածում Պողոսը, մարմնի լեզու, հոդերի, հյուսվածքների բառապաշար, որպեսզի կարողանա ներկայացնել յուրաքանչյուր անդամի դերը, նշանակությունը, կարևորությունը համաչափ գործելու եւ մարմնին օգուտ տալու համար։ Հարց. ինչ վիճակում է հովիվներիս նվիրվածությունը։ Որքան ժամանակով ենք կարողանում ծառայել։ Տրված ենք միայն աշխատանքին, թե ունենք հնարավորություն ամբողջությամբ նվիրվելու քարոզչությանը։ Գիտեք, մեղք չէ քարոզել եւ աշխատել, համատեղել։ Դրա մասին մենք խոսեցինք անցած անգամ։ Եվ ովքեր աշխատում են, կարող են նաև համատեղել ծառայության հետ, եթե չկա հնարավորություն, բայց եթե կա եկեղեցի, եթե կան անդամներ, ուրեմն պետք է այս կարիքը աստիճանաբար լրացվի, որ քարոզիչները կարողանան տրվել ամբողջ ժամանակով քարոզչությանը։ Ես հիմա չեմ խոսում կոնկրետ մեր համայնքի մասին, այլ խոսում եմ ինչ ասում է Սուրբ Գիրքը իր եկեղեցու համար, եւ մեր համայնքին մենք շուտով կանդրադառնանք։ Աստված այնպես է սահմանել, որ ավետարանը քարոզողները ապրեն ավետարանից։ Կորինթացիս 9, առաջին Կորինթացիս 9, 13-14, որտեղ Պողոսը խոսում է քարոզչի ծառայության սկզբունքների մասին։ Սրանք ուղիղ կապված են նրա նվիրվածության աստիճանի հետ։ Քարոզչի իրավունքների, ծառայությունների մասին, կարգերի մասին։ Եւ ցանկանում է հասկացնել, որ Աստված կարգել է այնպես, որ ավետարանին ծառայողները իրավունք ունեն ապրուստի միջոցներ ակնկալելու հենց իրենց ծառայության դիմաց։ Առաջին Կորինթացիս 9:13-14։ Չգիտեք, որ նրանք, ովքեր տաճարում են գործում, տաճարից են սնվում, իսկ նրանք, ովքեր զոհասեղանին են սպասավորում, զոհասեղանից են բաժին ստանում։ Նույն կերպ էլ Տերը հրաման տվեց ավետարանը քարոզողներին ավետարանից ապրել։ Փաստորեն սա հրաման է Տիրոջից։ Տերն այսպես է կարգել եւ որքան էլ իսկական եւ հոգեվոր հովիվների համար դժվար է խոսել ֆինանսի մասին, մյուս կողմից էլ պետք է խոսել ժամանակին եւ եկեղեցուն ուսուցանելու համար։ Այսպիսով սա սկզբունք է, որ սահմանել է Տերը, հրաման է տվել, որ ավետարանը քարոզողները ապրեն ավետարանից։ Եվ եղբայրները այստեղ կատարում են դա, գալիս են, բերում են միջոցներ, որպեսզի Պողոսը ամբողջությամբ կարողանա տրվել ծառայությանը։ Նաև հետագայում կորինթացիներն էլ սովորեցին ու ունեցան հոժարություն տալու կարիքի մեջ եղող այլ եկեղեցիների, ինչպես Պողոսն է նշում, բայց Պողոսը իր անձնական կարիքի համար չէր վերցնում կորինթացիներից։ Երկրորդ Կորինթացիս 9:1-2-ում գրում է Պողոսը. «Ինձ համար ավելորդ է սրբերին մատուցվող օգնության մասին ձեզ գրել, քանի որ գիտեմ ձեր հոժարությունը, որով էլ մակեդոնացիների առջև պարծենում եմ ձեզնով։ Աքայացիներն անցյալ տարվանից պատրաստ են։ Ձեր եռանդը շատերի համար խթան եղավ»։ Կորինթացիները բավականին եռանդուն էին, հոժարություն ունեին ուրիշ եկեղեցիներին օգնելու, բայց Պողոսը դեռևս իր անձնական կարիքների համար չէր վերցնում իրենցից գումար։ Իսկ ինչու չէր վերցնում։ Որովհետև մարդիկ կարող էին մեկնաբանել, որ Պողոսը նվիրված է ֆինանսի համար։ Հավատարիմ չէ։ Եվ դրա համար Պողոսը երկրորդ Կորինթացիսում 11:8-ից 10-ում տեսեք ինչ է գրում. «Ուրիշ եկեղեցիների կողոպտեցի եւ ապրուստ վերցրի ձեզ ծառայելու համար։ Եվ երբ ձեզ մոտ էի, նույնիսկ կարիքի մեջ լինելով, ձեզնից որևէ մեկին բեռ չեղա, որովհետև իմ կարիքը Մակեդոնիայից եկած եղբայրները հոգացին։ Ամեն կերպ առանց ձեզ վրա բեռ լինելու, ինքս ինձ պահեցի ու կպահեմ»։ Ուշադիր լսեք։ Իմ մեջ եղած Քրիստոսի ճշմարտությամբ ասում եմ, որ իմ այս պարծանքն Աքայայի կողմերում ինձնից չեն խլի։ Որտեւ ամբողջ այդ շրջանում ինքը աշխատել էր եւ իր կարողություններով, իր վաստակած գումարով ծառայել էր։ Որևէ մեկը այդ պարծանքը իրենից չէր կարող խլել։ Ճիշտ է, սուտ քարոզիչների եւ որովայնի համար ապրող քարոզիչների պատճառով լուրջ խնդիրներ են առաջանում եկեղեցիներում, խախտվում է մարդկանց հոգեվոր մտածելակերպը, բայց մենք պետք է շարունակենք նայել Աստծո խոսքին եւ առաջնորդվել դրանով եւ երկու կողմով շարունակենք կատարել մեր պատասխանատվությունները։ Գաղատացիս 6:6 խոսքին աշակերտողը թող ուսուցչին բոլոր բաներին մասնակից անի։ Մակարտուրը գրում է այս համարի մասին, թեև այս արտահայտությունը կարող է նյութական իմաստ ունենալ, համատեքստից պարզ է դառնում, որ Պողոսը խոսում է խոսքում պարունակվող հոգևոր եւ բարոյական արժեքների մասին, որոնցում երկուսն էլ թաքնված են, որ աշակերտը պետք է մասնակից անի։ Եվ շատ ճանաչված համար այս թեմայի մեջ 1 Տիմոթեոս 5:17-18, այն երեցները, որոնք լավ վերակացու են, թող կրկնակի պատվի արժանանան, մանավանդ նրանք, ովքեր տքնում են քարոզով ու վարդապետությամբ, որովհետև գիրքն ասում է. «Կալ անող եզան դունչը մի կապիր, մշակն արժանի է իր վարձին»։ Շատ հետաքրքիր մի դիտարկում է այստեղ անում Մակարտուր, տեսեք ինչ է ասում, կրկնակի պատիվ արտահայտության մասին։ Այն առաջնորդները, որոնք մեծ նվիրվածությամբ են ծառայում, հաջողությամբ կատարում են իրենց գործը եւ ավելի մեծ ջանքեր են ներդնում, արժանի են իրենց համայնքի կողմից ավելի մեծ գնահատանքի։ Սակայն այս արտահայտությունը կրկնակի չի նշանակում, թե նրանց պետք է կրկնակի վարձատրություն տալ մյուսների համեմատ, այլ քանի որ նրանք արժանի են պատվի, նրանց վարձատրությունը պետք է լինի ավելի առատաձեռն։ Այս համարում հատկապես բառը նշանակում է հիմնականում, մասնավորապես։ Ենթադրվում է, որ որոշ առաջնորդներ ավելի շատ են աշխատում, քան մյուսները, եւ զբաղված են ծառայության մեջ, եւ բառացի նշանակում է աշխատում են մինչեւ հյուծվելը կամ սպառվելը։ Հունարեն բառը շեշտում է ոչ այնքան աշխատանքի տեսակը, որքան աշխատանքի մեջ ներդրված ջանքերը նրանց կողմից։ Եւ ասում է համարում խոսքի եւ ուսուցման մեջ են։ Կամ ավելի իմաստային քարոզչության եւ վարդապետության։ Առաջին բառը քարոզչությունն է, ընդգծում է ճշմարտության հայտարարումը, մարդ ով քարոզում է անդադ ճշմարտությունը, եւ երկրորդ բառը ուսուցումն է, վարդապետությունը, որը սովորեցնելով անդամներին օգնում են պաշտպանվել հերետիկոսներից։ Այսպիսով այն երեսները, որոնք լավ վերակացու են, թող կրկնակի պատվի արժանանան, մանավանդ նրանք, ովքեր տքնում են քարոզով ու վարդապետությամբ, որտեղ գիրքն ասում է՝ կարանող եզան դունչը մի կապիր, մշակը արժանի է իր վարձքի։ Մի խոսքով, ֆինանսական համակարգը Քրիստոսի եկեղեցում ունի հստակ սկզբունքներ, կարգեր, կանոններ, եւ երբ եկեղեցին այդպես է վարվում, Տերն օրհնում է ամեն կողմից։ Եւ ծառայության չափերը, եւ ծառայության ազդեցությունը, եւ ծառայության արդյունքները, որն էլ շուտով 8-րդ համարում կտեսնեք։ Եւ համարում վերջին հարցը, որը տեսնում ենք, Պողոսի քարոզի բովանդակությունն է, կամ ով է Պողոսի քարոզի կենտրոնը։ Նա նվիրված այդպես ջերմեռանդորեն, կլանված եւ բռնված խոսքից, ում է քարոզում։ Քարոզում է, որ Հիսուսը Քրիստոսն է։ Նրա քարոզի առարկան եւ կենտրոնը Հիսուսն է։ Ինչպես նա է գրում Կորինթացիներին ուղղված իր առաջին նամակում իր մտադրության մասին, ասում է. «Ես էլ, եղբայրներ, երբ ձեզ մոտ եկա, խոսքի իմաստության գերազանցությամբ չեկա Աստծո վկայությունը ձեզ պատմելու, որովհետև, ուշադիր լսեք, մտադիր չէի, ինչ էր մտածել, մտադիր չէի ձեր մեջ ուրիշ բան իմանալ բացի Հիսուս Քրիստոս խաչվածից»։ Սա ոչ միայն Պողոսի մտադրությունը պետք է լինի, այլ բոլոր հավատացյալներիս, ովքեր ամեն օր քարոզում են ավետարանը, ովքեր նվիրված են, տրված են քարոզչությանը։ Ամեն առիթ ու իրավիճակ պետք է օգտագործել ավետարանը քարոզելու համար։ Այն Աստծո ընտրած միջոցն է իր ընտրյալներին հավաքելու համար եւ ապագայում արդարացիորեն մեղադրելու բոլոր նրանց, ովքեր կլսեն եւ կմերժեն Հիսուսին։ Հարց. արդյոք Աստծո եկեղեցիների քարոզիչները տրված են Հիսուսին քարոզելու գործին, թե որևէ այլ բան են քարոզում նրանք։ Եթե տրված են Հիսուսին քարոզելուն, ապա ինչպես է Հիսուսի եկեղեցիներում կիրառվում ֆինանսին վերաբերվող սկզբունքները։ Արդյոք ձեր եկեղեցու անդամները նպաստում են, որ քարոզիչները կարողանան ամբողջ ժամանակով ծառայել։ Որպեսզի պատգամը մեր համայնքի մասին չլինի եւ լինի ընդհանրական Աստծո եկեղեցիների համար, պարզապես պետք է արձանագրեմ, որ մեր եկեղեցում արվում է այնպես, ինչպես նոր լսեցիք։ Մեր ընկալմամբ, ընդհանուր առմամբ մեր եկեղեցում կա այս կարգերի հանդեպ առողջ ընկալում։ Բայց գուցե ընդհանուրի մեջ լինեն անհատներ, ովքեր դեռևս ճիշտ չեն ընկալել։ Մենք դրա մասին չգիտենք, բայց եթե դա լինի մասսայական, Կորինթոսի նման, ովքեր պետք է իրենց գումարը նվիրաբերեն եւ ծառայողի երեցի հավատարմությունը կասկածի տակ դնեն, կնախընտրենք չվերցնել, չօգտվել, որպեսզի ավետարանի առաջընթացին արգելք չլինենք։ Փառք Տիրոջը ձեզ համար, սիրելիներ, յուրաքանչյուրիդ համար, որ ծառայում եք ձեր կարողություններով նույնպես, քանի որ դրանով Տերը մեծ հնարավորություն է ստեղծում, որ ես եւ եղբայրները կարողանանք շատ քիչ ժամանակ տրամադրել կողմնակի աշխատանքին եւ մեծ ժամանակ ներդնել քարոզելու համար, որ դուք այստեղից լսեք, որ Հիսուսին ենք քարոզում։ Դրա համար կոչ բոլորիս, սիրելի եկեղեցի, եկեք շարունակենք հավատարիմ լինել մեր պարգևի եւ ծառայության մեջ։ Շարունակեք ձեր նյութական միջոցներով Տիրոջը լավագույնը բերել, որ քարոզողներն էլ կարողանան Տիրոջ գործը առաջ տանել։ Վերջի վերջո, որչափ քարոզիչն է տրվում ծառայությանը ձեր նվիրատվությունների միջոցով, նույնչափ դուք մասնակից եք լինում այդ ծառայությանը։ Փիլիպպեցիս նամակում Պողոսն այդպես է ցույց տալիս։ Այսպիսով ծառայության առաջընթացի համար Տերը տալիս է նվիրվածություն, նվիրված երեցներ, որպեսզի մեծ թափով ու ողջ ժամանակով քարոզվի ավետարանը։ Քանի որ որքան առատ սերմանվի խոսքը, այնքան առատ էլ հունձք կլինի։ Այսպիսով Տերը ծառայության առաջընթացի համար տվեց նվիրվածություն, տվեց նվիրված երեցներ եւ օգնականներ, այս դեպքում Պողոսը երեց, եւ մյուս համարներում եւս տեսնում ենք մի կարևոր գործոն, որը նպաստում է ծառայության առաջընթացին։ Նվիրված երեցները օրհնություն են, սիրելիներ, Ես գիտեմ, որ դուք աղոթում եք մեզ համար եւ աղոթեք ոչ միայն մեզ, այլ նաեւ աշխարհում Տիրոջ եկեղեցում բոլոր այն ճշմարիտ երեցների համար, ովքեր որ ծառայում են Տիրոջ եւ ոչ թե որովայնի համար, ինչպես Պողոսը կասեր։ Ինչ կերպերով է Տերը առաջընթաց տալիս։ Առաջինը երեցների նվիրվածությամբ, երկրորդը, որ տեսնում ենք 6 եւ 7-րդ համարներում, ծառայության ուղղության փոփոխությամբ։ Ծառայությունը տանում է առաջ, նաև ժամանակի ընթացքում փոխելով ծառայության վայրը եւ քարոզչության ուղղությունները։ Նայեք 6 եւ 7-րդ համարներին։ Բայց քանի որ նրանք ընդդիմանում էին ու հայհոյում, Պողոսը հագուստները թափ տվեց եւ նրանց ասաց. «Ձեր արիւնը ձեր գլուխը, ես անմեղ եմ, այսուհետև ես հեթանոսների մոտ եմ գնում»։ Եւ այդտեղից ելաւ, մտավ մեկի տունը, որի անունը Տիտոս Հուստոս էր, մի աստվածապաշտ մարդ, որի տունը ժողովարանին կից էր։ Այս համարներից պարզ է դառնում, որ ծառայության վայրը, ուղղությունը կամ լսարանի փոխվելը անհաջողության նշան չեղավ, այլ դարձավ հնարավորություն նոր ուղղությամբ գնալու համար։ Պողոսը մեծ եռանդով եւ փաստարկներով քարոզում էր հրեաներին, որ Հիսուսը Քրիստոսն է, բայց ցավոք կրկին հանդիպում է ընդդիմության։ Եւ այն էլ շատ սուր, ցավոտ եւ վարկաբեկող ընդդիմության։ Համարում ասում է, որ ընդդիմանում ու հայհոյում էին։ Ընդդիմություն բառը նշանակում է դիմադրել, հակառակվել, կռվի մեջ մտնել, եւ մեկնաբաններից մեկն ասում էր, սա պայքար է, որտեղ մարդիկ ձեռք ձեռքի են տալիս, որպեսզի կանխեն իրենց ուղղված գաղափարական հարձակումը։ Գիտեք, երբ այս նկարագրությունները տեսնում ենք Պողոսի կամ մեկ ուրիշի կյանքում, այն շատ թեթև գուցե կարող է թվալ։ Բայց երբ Պողոսի տեղում դու ես, երբ քարոզում ես եւ հանդիպում նման ընդդիմության, այն էլ քո սիրելիների կողմից, հրեաներն էին այստեղ, սա շատ ցավալի է եւ շատ դժվար։ Այն հոգեպես ճնշում ու թուլացնում է քարոզչին։ Բայց փառք Տիրոջը, որ Պողոսը շարունակում է այստեղ ծառայությունը, Տերը քաջալերում է նրան, տալով պտուղներ ծառայությանը եւ տալիս է նաեւ ուղղության փոփոխություն, լսարանի փոփոխություն։ Սա առաջին հայացքից կարծես ծառայության առաջընթացին խանգարող գործոն լինի, բայց պետք է չշտապել եզրակացություններ անել։ Նրանք միայն ընդդիմանալով չէին սահմանափակվում այստեղ, քանի որ գրված է նաև հայհոյում էին։ Բլասֆեմեո բառն է, որը նշանակում է անարգել, հեղինակությունը վիրավորել, կամ լուրերով, կամ խոսքերով վիրավորել, չարախոսել, զրպարտել։ Եւ բառի հիմքում ընկած է անունը, հեղինակությունը վնասելու գաղափարը։ Իսկ Պողոսը ո՞ւմ մասին էր քարոզում։ Հիսուսին։ Նրանք վերջին հաշվով հայհոյում են Հիսուսին։ Իհարկե Պողոսի քարոզչությանը որպես արձագանք։ Այստեղ հայհոյանքը ուղղված է Հիսուս Քրիստոսին եւ նրա մասին քարոզվող ճշմարտությանը։ Իսկ ի՞նչ է հայհոյանքը։ Սուրբ Գրքում հաճախ ենք հանդիպում, չէ՞, այս տերմինին։ Դա անպատշաճ վերաբերմունք ու խոսքերն են Աստծո կամ նրա հետ առնչվող սուրբ երևույթների նկատմամբ։ Անպայման չէ, որ հայհոյանքը ժամանակակից ընկալմամբ արտահայտվի։ Տվյալ դեպքում Հիսուսի աստվածության մերժումն էր, հայհոյություն։ Հիշում եք, Սուրբ Հոգու դեմ հայհոյությունն նույնպես մերժման գաղափարն ունի։ Այսինքն հրեաները զրպարտում եւ արժեզրկում են Պողոսի քարոզած ավետարանը, քանի որ Պողոսը նոր էր ավարտել վկայությունը այն մասին, որ Հիսուսը Քրիստոսն է, հակառակվողների ժխտումը վերածվեց հայհոյանքի եւ ընդդիմության։ Ավետարանի նկատմամբ կոնկրետ առարկություններ չունենալով այս հրեաները իրենց բանական փաստարկների պակասը լրացնում էին խոսքերով։ Նույնը նաև առօրյայում, երբ քարոզում ես մեկին, առավել ևս հարց ու պատասխանի միջոցով, ճշմարտությունը իրեն մտցնում է փակուղի, այլևս չունի ոչինչ ասելու, կարող է արդեն հարձակվել քեզ վրա տարբեր կերպերով։ Ապշեցնող է տեսնել ավետարանի տարածման եւ մեր հարաբերությունների միջև եղած խոր կապը։ Դրա համար մի վախեցեք եւ խորթ ու օտար բան մի համարեք, սիրելիներ, երբ նույնիսկ ձեր ընտանեկան, հարազատական, ազգային կամ աշխատանքային հարաբերությունները փչանան Հիսուսին քարոզելու պատճառով։ Ճիշտ է, նման դեպքերի հնարավորությունը չի նշանակում իմաստուն եւ համբերատար չլինել, չգնահատել ունեցած կապերը, այլ նշանակում է չբացառել նման զարգացումները, որ կարող են լինել։ Վերջիվերջո չեք հիշում, Հիսուսն ասաց, որ ես այս համատեքստում եկա սուր բերելու, բաժանություն բերելու։ Նման սուր ու նվաստացնող արձագանքին նայելով Պողոսն էլ իր արձագանքն է տալիս նրանց անհավատությանն ու ընդդիմությանը։ Ինչ է անում Պողոսը, նայեք համարին։ Նա չի շարունակում համոզել նրանց, խնդրել, աղաչել կամ սակարկումների գնալ, նա պարզապես կատարվածի ողջ պատասխանատվությունը դնում է նրանց վրա։ Նայեք շարունակությանը։ Պողոսը հագուստները թափ տվեց եւ նրանց ասաց. «Ձեր արիւնը ձեր գլուխը, ես անմեղ եմ»։ Պողոսը մեղադրում է իր լսարանին եւ նրանց անհավատության մերժման ողջ պատասխանատվությունը դնում է հենց նրանց ուսերին։ Եւ այստեղ նույնիսկ սիմվոլիկ ժեստով եւ խոսքով եւ կատարված քայլերով հնչեցնում է մեղադրանքներ։ Տեսեք, նախ Պողոսը արարքով է ցույց տալիս իր ասելիքը, հետո խոսքով, իսկ վերջում գործով։ Երբ ընդդիմանում ու հայհոյում են, Պողոսը թափ է տալիս հագուստները։ Ինչ է սա նշանակում։ Այստեղ հանդիպում ենք հին կտակարանի երկու հետաքրքիր պատկեր։ Հագուստ թափ տալը դատաստանի արարք էր, որ ասում էր. «Դուք հնարավորություն ունեցաք, բայց հիմա այն անցավ»։ Դա նման է այն իրավիճակին, երբ մենք կարող ենք ասել, որ մենք լվանում ենք մեր ձեռքերը։ Նեեմիայի գրքում կա հրաշալի օրինակ։ 5-րդ գլուխ 13-րդ համար ասում է Նեեմիան. «Եւ ես թափ տվեցի իմ հագուստը եւ ասացի. Աստված ամեն մարդու այսպես թափ տա իր տնից ու իր աշխատանքից, ով որ այս խոսքը չպահի, եւ նա այսպես թափ տրվեց եւ դատարկ կլինի»։ Եւ ամբողջ ժողովն ասաց. «Ամեն», եւ օրհնեցին Տիրոջ, եւ ժողովուրդն այդպես արեց։ Եվ Նեեմիայի ժամանակաշրջանում ճգնաժամ էր, ճգնաժամային իրավիճակ էր։ Երուսաղեմում սով աղքատություն էր, հարուստ հրեաները առիթից օգտվելով տոկոսներով գումար էին տալիս իրենց եղբայրներին, հողերը խլում էին հետո, երբ չէին կարողանում վճարել, եւ տիրում էր անարդարություն եւ ներքին պառակտում։ Եւ Նեեմիայի ժեստը սա աստվածային դատաստանի նշան էր, երբ Նեեմիան ստիպում է հարուստներին երդվել, որ այլևս այդպես չեն անի, եւ նրանք երդվում են։ Նեեմիան դրանից հետո ասում է, որ եթե դուք դրժեք ձեր երդումը, Աստված էլ այդպես ձեզ է թափ տալու, այսինքն ձեռնունայն եք մնալու։ Կարճ ասած, դա անեծքի խորհրդանիշ էր։ Երբ դու դրժես երդումդ, Աստված քեզ թափ կտա եւ կհեռացնի իր օրհնությունից, ինչպես ես հիմա թափ եմ տալիս իմ հագուստը, Նեեմիան կասի։ Նույնը Հիսուսն է ասում. «Իսկ ով ձեզ չընդունի», Մատթեոս 10:14, «ոչ էլ ձեր խոսքին ականջ դնի, երբ այդ տնից, այդ քաղաքից դուրս ելնեք, ձեր ոտքերից փոշին թափ տվեք»։ Սա լսարանին ուղղված մեղադրանք էր։ Եվ սրանով ողջ բեռը, պատասխանատվությունը մնում էր ում վրա, լսողների վրա։ Նույնն անում ավետարանիչները, մենք գործքում էլ ենք դա տեսնում 13-րդ գլուխ 50-51-րդ համարներում, երբ Պողոսի Բարնաբասի դեմ հալածանք է բարձրանում, նրանք իրենց ոտքերի փոշին թափ են տալիս նրանց վրա եւ գնում են Իկոնիում։ Մի խոսքով, սա դիմացինին մեղադրելու եւ իր անհավատության պատասխանատվությունը հենց իրեն իր ուսերին դնելու ժեստ էր, որն անում էր Պողոսը։ Եթե նկատել եք, այս գլխում նախասահմանության, ընտրության եւ նախախնամության վարդապետությունը շատ է երևում։ Օրինակ, հենց 10-րդ համարը, որտեղ Տերն ասում է, որ ինքը քաղաքում շատ ժողովուրդ ունի։ Այս նախասահմանության փաստի ֆոնին ինչպես է պետք նայել մարդկանց անհավատությանը, երբ չեն հավատում նրանք, մերժմանը։ Սա չափազանց կարևոր հարց է յուրաքանչյուր հավատացյալի համար, մասնավոր ավետարանիչների, էլ չասեմ երեցների։ Խնդրում եմ ուշադիր լսեք։ Գիտեք, նախասահմանությանը հավատալը չի հակասում այն բանին, որ անհավատին պետք է մեղադրել սեփական անհավատության մեջ։ Պողոսը գիտի, որ Աստված ունի ընտրյալներ եւ նա գրում է իր նամակներում էլ, որ դիմանում է հանուն նրանց։ Բայց ինչպես է վերաբերվում արձագանքին, երբ մարդիկ մերժում են։ Նա ինչ է ասում։ Ասում է, դուք չեք հավատում, որովհետեւ նախասահմանված չեք, թե թողնում է պատասխանատվությունն իրենց վրա։ Թողնում է իրենց վրա։ Ուեյն Գրուդեմը իր համակարգված աստվածաբանության գրքում, ընտրության եւ դատապարտության բաժնում մի փոքրիկ մաս ունի առարկություններին նվիրված, այնտեղ 4-5 առարկություն է բերում, որ մարդիկ բերում են սովորաբար նախասահմանության թեմայի մեջ, եւ առարկություններից մեկը, որը մեր թեմային է վերաբերվում, հետեւյալն է։ Ասում են մարդիկ, ովքեր լսում են նախասահմանության մասին, որ Աստված ունի ժողովուրդ այնտեղ։ Ասում են, ընտրության վարդապետությունը նշանակում է, որ անհավատները երբեք հնարավորություն չեն ունեցել հավատալու։ Ինչ է այս առարկության էությունը։ Այս առարկությունը նշանակում է, իրենք ուզում են ասել, որ եթե Աստված հավերժությունից ի վեր որոշել է, որ մարդիկ չեն հավատա, ըստ իրենց, ապա նրանք երբեք իրական հնարավորություն ուրեմն չեն ունեցել հավատալու։ Դրա համար էլ չեն հավատում։ Այսինքն պատասխանատվությունն ում վրա են դնում? Աստծո։ Տեսնում եք, այս առարկությամբ մարդը պատասխանատվությունը ոչ թե թողնում է մարդու վրա, այլ դնում է Աստծո վրա։ Արդյոք սա ճիշտ է։ Հիշեք, Կրուդեմը գրում է. Նախ մենք պետք է նշենք, որ Աստվածաշունչը թույլ չի տալիս մեզ ասել, որ անհավատները հնարավորություն չեն ունեցել հավատալու։ Նման բան թույլ չի տալիս մեզ։ Երբ մարդիկ մերժում են Հիսուսին, նա միշտ մեղքը դնում է նրանց վրա, նրանց սեփական կամքի վրա եւ ոչ թե Աստծո, հոր կողմից սահմանված կամքի վրա։ Մեկ-երկու օրինակ նայեք Սուրբ Գրքից, որ պատասխանատվությունը թողնում է մարդու վրա։ Մատթեոս 23:37 Հիսուսն ասում է. «Քանի անգամ ուզեցի հավաքել քո որդիներին եւ դուք չկամեցաք»։ Չի ասում, որովհետեւ դուք սահմանված չէիք։ Կրկին Հիսուսն է ասում իրեն մերժողներին Հովհաննէս 5:40-ում. «Դուք չեք ուզում գալ ինձ մոտ, որպեսզի կյանք ունենաք»։ Ում վրա է պատասխանատվությունը։ Նույնն էլ անում է Պողոսը։ Նրան ուժ է տալիս այն, որ Տերն ունի ժողովուրդ, բայց դա նրան իրավունք չի տալիս մերժողներին չմեղադրելու։ Նա ողջ բեռը, ողջ պատասխանատվությունը նրանց անհավատության դնում է նրանց վրա։ Նա մեղադրում է նրանց, ասելով, որ դուք ունեիք հիմա հնարավորություն, բայց դուք մերժեցիք այն։ Հետո նա փոխում է իր ուղղությունը։ Նրանց մերժումը ստանալուց հետո, գնալով դեպի հեթանոսները։ Չնայած Պողոսին, կարծում եմ հիշում ենք, գիտեք, որ նա հեթանոսների առաքյալ էր, բայց չէր դադարում իր հայրենակիցներին շարունակ քարոզել։ Այնպես որ հիշեք, որ նախասահմանությանը հավատալը չի հակասում այն բանին, որ անհավատին պետք է մեղադրել սեփական անհավատության պարագայում։ Այսպիսով հրեաների մերժումը առիթ է հանդիսանում, որ Պողոսը փոխի քարոզելու ուղղությունը եւ գնա հեթանոսներին։ Ինչպես 16-րդ գլխում Տերը արգելքներով առաջնորդեց Մակեդոնիա, հիմա էլ մերժումներով տանում է դեպի իր փրկյալներին։ Պողոսն ասում է նաև. «Ձեր արիւնը ձեր գլուխը»։ Եվս մի բեռ, որ դնում է նրանց ուսերին։ Սա ինչ է նշանակում։ Սուրբ Գրքում ձեռքերին արիւն ունենալը նշանակում է, որ դուք պատասխանատվություն եք կրում մեկ ուրիշի մահվան համար։ Քանի որ հավատարիմ չեք եղել նրան զգուշացնելու հարցում։ Այս պատկերը գալիս է քաղաքի պարիսպների վրա գտնվող պահակից, որի, այո, խնդիրն էր զգոն մնալ եւ զգուշացնել մոտալուտ վտանգի մասին։ Եզեկիելի մարգարեության մեջ 3-րդ գլուխ 17-ից 21-ում այսպես է ասում Տերը. «Մարդու որդի, ես քեզ դետ եմ դրել Իսրայելի վրա, երբ խոսք լսես իմ բերանից, նրանց զգուշացրու իմ կողմից։ Երբ ես ամբարշտին ասեմ անպատճառ պիտի մեռնես, դու նրան չզգուշացնես եւ չխոսես ամբարշտին, զգուշացնելով իր չար ճանապարհից, որպեսզի ապրի, այն ամբարիշտն իր անօրենության պատճառով կմեռնի, ուշադիր լսեք, բայց նրա արիւնը քեզնից կպահանջեմ»։ Իսկ եթե զգուշացնես ամբարշտին, եւ նա հետ չդառնա իր ամբարշտությունից եւ իր չար ճանապարհից, նա իր անօրենության պատճառով կմեռնի, բայց դու կազատես քո կյանքը։ Տեսնում եք երկու կողմի պատասխանատվությունը։ Եւ Պողոսն է պատասխանատու քարոզելու իրենց, եւ նրանք են պատասխանատու ընդունելու քարոզվածը։ Եվս մի հատված կա Եզեկելում, արագ ընթերցեմ, նույն Եզեկել մարգարեության մեջ 33:1-ից 9։ Եւ Տիրոջ խոսքը հասավ ինձ ասելով. «Մարդու որդի, խոսիր քո ժողովրդի որդիների հետ եւ նրանց ասա»։ Ուշադիր լսեք, եթե մի երկրի վրա սուր բերեմ, եւ այդ երկրի ժողովուրդը մի մարդ ընտրի իր միջից ու նրան իր համար դետ դարձնի, եւ նա տեսնի սուրը, որ գալիս է երկրի վրա, փող հնչեցնի եւ իր ժողովրդին զգուշացնի, բայց մեկը փողի ձայնը հստակ լսի ու չզգուշանա, սուրը գա ու նրան տանի, նրա արիւնը իր գլխին պիտի լինի։ Ասում է, նա լսել էր փողի ձայնը, բայց չզգուշացավ։ Նրա արիւնը իր վրա պիտի լինի, եւ եթե նա զգուշացված լիներ, իր հոգին կազատեր։ Բայց եթե դետը տեսնի, որ սուրը գալիս է ու փող հնչեցնի եւ ժողովուրդը չզգուշացվի, սուրը գա, նրանցից մի հոգու տանի, այդ մարդն իր անօրենության պատճառով տարվեց, բայց նրա արիւնը ես դետի ձեռքից եմ պահանջելու։ Եւ եզրակացությունը Եզեկիելի մարգարեության մեջ այս է Տիրոջ, ասում է. ուրեմն դու մարդու որդի, ես քեզ դետ կարգեցի Իսրայելի տան վրա, ուստի երբ իմ բերանի խոսքը լսես, նրանց իմ կողմից կզգուշացնես, իմ կողմից։ Դու կարող ես գնալ ասել, գիտես, սա իմ պատասխանատվությունն է։ Չես ուզում, մերժում ես, դու ունեիր հնարավորություն եւ դրա մերժման ողջ բեռը ընկնում է քո ուսերին։ Ես անպարտ եմ, ես անմեղ եմ, ինչպես Պողոսն է այստեղ հայտարարում։ Պողոսը լիարժեք կատարում է իր պատասխանատվությունը եւ որպես ապացույց նա մեղադրանքները հնչեցնելուց եւ պատասխանատվությունը իրենց վրա թողնելուց հետո իր մասին մի կարեւոր միտք է արտահայտում։ Ինչ է ասում. ես անմեղ եմ։ Սա խոսում է կրկին Պողոսի ունեցած պատասխանատվության բարձր գիտակցության մասին։ Առաքյալի խոսքերը հանդիսավոր հիշեցնում են յուրաքանչյուր քրիստոնյայի համար, որ նրանք պատասխանատվություն են կրում մարդկանց փրկության առաջնորդելու հարցում։ Պետք է քարոզենք։ Դա միայն Պողոսի պատասխանատվությունը չի։ Ինչ է Պողոսը, որ ասում է՝ ես պարտական եմ փոխանցելու, միայն ինքն է ստացել ավետարանը, մենք պետք է չփոխանցենք մեր կողքիններին։ Արդյոք այս սուրբ բեռը մենք զգում ենք մեզ վրա առօրյայում։ Գիտեք, շատ հաճախ նույնիսկ ինքնաթիռում, երբ ճանապարհորդում եմ, կողքս երբ մարդ կա նստած, չեմ կարողանում ականջակալ դնել, մտածելով, որ Տերը կարող է առիթ տա խոսելու։ Եւ ամեն վիճակում, ավտոբուսի մեջ նույնիսկ, վերջին տարիներին ավելի քիչ եմ նստում, բայց որտեղ հնարավոր է մարդ կա, ես ուզում եմ ես ցույց տամ ֆիզիկապես ինձ ազատ, հասանելի կողքի մարդու համար։ Դա մեր պատասխանատվությունը։ Մեթյու Հենին գրում է. քրիստոնյան պարտական է յուրաքանչյուր մարդու։ Եթե նրանք չկարողանան վճարել այս պարտքը քարոզելով ավետարանը, Աստված նրանց պատասխանատու կդարձնի մարդկանց կործանման համար։ Սա հավիտենական փրկության մասին չէ։ Մյուս կողմից, եթե նրանք անկեղծորեն վկայեն Քրիստոսի մասին, բայց հանդիպեն համառ դիմադրության, նրանք ազատվում են պատասխանատվությունից եւ մեղքի բեռը ընկնում է լսողների վրա։ Սա ոչ թե նրա մասին է, որ մեկի պատճառով մյուսը հավիտենական փրկության կամ կորուստ է գնում, այլ պատասխանատվության մասին է։ Փրկությունը անհատական է եւ ոչ մեկի չես կարող մեղադրել քո չփրկվելու հարցում։ Դու ես պատասխանատու դրա համար։ Ըստ էության Պողոսն այս կերպով ասում է. դուք հնարավորություն ունեիք փրկվելու, բայց մերժեցիք։ Մեկ օրինակ տեսեք Հիսուսի կյանքից։ Երբ Պիղատոսը տեսավ, որ օգուտ չկա, այլ էլ ավելի է խռովություն բարձրանում, Մատթեոս 27, 24, 25-ում, ջուր վերցրեց, ձեռքերը ժողովրդի առաջ լվաց ու ասաց. «Ես այս արդարի արյան համար մեղք չունեմ, դուք տեսեք»։ Ամբողջ ժողովուրդը պատասխանեց ու տեսեք ինչ ասաց. «Նրա արյունը մեզ ու մեր զավակների վրա թող լինի»։ Եւ եղավ։ Պողոսի ձեռքերը մաքուր էին, քանի որ նա հավատարիմ էր եղել ավետարանի պատգամը հռչակելուն։ Հրեաները իրենց սեփական արյունն ունեին իրենց գլխին, քանի որ մերժեցին ճշմարտությունը, եւ Պողոսը պետք է շեղվի, փոխի իր ուղղությունը քարոզչության եւ գնա այլ ուղղությամբ։ Այսպիսով անհավատության ու մերժման լուծը պատկերավոր ժեստերով եւ խոսքերով նրանց վրա թողելուց հետո Պողոսը հայտարարում է իր ուղղության փոփոխության մասին, առանց նրանց սիրաշահելու, եւ հաջորդ համարում նա անմիջապես մտնում է մեկի տուն, ով հեթանոս է, բայց աստվածապաշտ։ Այստեղ է տեղի ունենում ծառայելու ուղղության փոփոխությունը։ Տեսեք 7-րդ համարում։ Եւ այն ժամանակ, ներողություն, եւ այդտեղից ելավ, մտավ մեկի տունը, որի անունը Տիտոս Հուստոս էր, մի աստվածապաշտ մարդ, որի տունը ժողովարանին կից էր։ Ճիշտ ժամանակին Աստված Պողոսի կյանք բերեց եւս մեկ ընկեր, հեթանոս, աստվածավախ Տիտոս Հուստոսին։ Հրեաների հետ բուռն վեճից հետո առաքյալը գնաց Հուստոսի տուն, որ հեթանոսությունից հրեության դարձած հուդայականության կողմնակից էր։ Ապրում էր, տեսնում եք համարում ինչ է գրված, որտեղ։ Սա ձեր ուշադրության համար եմ սպասում։ Ժողովարանին կից, թե չէ ահռելի ինֆորմացիա չէ։ Հենց այստեղ Պողոսը շարունակեց իր ծառայությունը, ժողովարանին կից այս մարդու տանը։ Ինչ է մեզ ասում Հուստոսի բնակության վայրի մոտ լինելը ժողովարանին։ Այս Տիտոս Հուստոսի տունը կից լինելով ժողովարանին կարող եք արդեն պատկերացնել, թե ամեն օր որքան առիթներ կարող էր լինել հանդիպումների, թե դրական, թե բացասական։ Պատկերացնում եք, այստեղ լինի մկրտական համայնք, կողքի դուռը լինեն Հիսուսին չընդունող մի հարանվանության շենք։ Նրանց ամենօրյա շփումը ինչպիսին կլինի։ Եւ դրական կարող է զարգացումներ ունենալ եւ բացասական։ Պողոսը շարունակում է այս լարվածության մեջ ծառայել եւ քարոզչական գործընթացն իր իրականացնում է Հուստոսի տանը, այսինքն ժողովարանում այլևս չի մնում։ Փոխվում, գալիս է Հուստոսի տուն, շարունակում է այստեղ ծառայել, բայց մնում է Ակյուղասի եւ Պրիսկիղայի տանը։ Աստվածաշնչի որոշ ուսումնասիրողներ կարծում են, որ այս Հուստոսի լրիվ անունը Գայոս Տիտոս Հուստոս էր, որ նա Հռոմեացիս 16:23-ում նշված Գայոսն է։ Պողոսը, որ ասում է հյուրընկալ, ով մեզ ընդունեց։ Եվ 1 Կորինթացիս 1:14-15-ում տեսեք ինչ ասում Պողոսը. «Գոհություն եմ հայտնում Աստծուն, որ ձեզնից ոչ մեկին չեմ մկրտել, բացի Կրիսպոսից ու Գայոսից»։ Գուցե հենց այս մեկն է։ Պողոսը հեռացավ ժողովարանից, սկսեց Տիտոս Հուստոսի տունը օգտագործել որպես իր քարոզչության վայր, ժողովարանին կից, այսպիսով Պողոսի կողմից սա ավետարանչության ուղղության փոփոխություն է։ Հեղինակներից մեկը Ուերսբին գրում է, սա անշուշտ իմաստուն որոշում էր Պողոսի կողմից, քանի որ դա նրան հնարավորություն տվեց շարունակական կապ հաստատել հրեաների եւ հեթանոսների պրոզելիտների հետ։ Եվ արդյունքում նույնիսկ ժողովարանի գլխավոր կառավարիչը դարձի եկավ հաջորդ համարում։ Կարևոր եզրակացություն, լսեք։ Ավետարանչական ուղղությունը փոխելու համար նշան է ծառայում ավետարանի շարունակական մերժումները։ Երբ շարունակական մերժումներ են լինում, դա նշան է, որ դու պետք է փոխես ուղղությունը։ Եվ դա նշան չէ, որ քո ծառայությունը չհաջողեց։ Դա նշան է, որ Տերը քեզ ուղղորդում է այլ տեղ։ Չէ՞ որ մի քանի համար հետո ասում է, որ ես ունեմ, ժողովուրդ ունեմ, քեզ նույնիսկ արգելքներով ես առաջնորդում եմ այնտեղ։ Նման դեպքում իմաստուն որոշում է գնալ այն վայր կամ փոխել ուղղությունը, որտեղ որ քեզ չեն լսում, գնալ այնտեղ, որտեղ որ քեզ լսում են։ Սա ցույց է տալիս, որ ընդդիմությունները ոչ թե կասեցնում են ավետարանի երթը, այլ ուղղորդում հաջորդ կանգառ, որտեղ Տերը ունի ժողովուրդ։ Այս միտքը մենք Գործք Առաքելոցում հաճախ ենք տեսնում։ Օրինակ, այս համատեքստին ամենամոտը, երկու օրինակ բերեմ ձեզ, 16-րդ գլխում անգիր նույնիսկ հիշում եք Սուրբ Հոգու արգելքները, ինչպես Մակեդոնիա ուղղորդեց արգելքներով, բայց երկու անգամ փորձեցին, չստացվեց, բայց Սուրբ Հոգին ուղղորդում էր իրենց այնտեղ։ Մեր հատվածից բացի, որտեղ տեղի է ունենում ուղղության փոփոխություն, հենց հաջորդ 19-րդ գլխում, եթե նայեք, տեսնում ենք Եփեսոսում, երբ չեն հավատում եւ վատաբանում են Պողոսի վարդապետության, նա բաժանվում է։ Նայեք, Գործք 19:9։ Իսկ երբ ոմանք համառեցին, սա արդեն Եփեսոսում է, ու չհավատացին ժողովրդի բազմության առաջ նրանց վարդապետությունը վարկաբեկելով, նա բաժանվեց նրանցից, աշակերտներին առանձնացրեց եւ ամեն օր խոսում էր ոմն Տյուրանի դպրոցում, դպրանոցում։ Այսպիսով ուղղության փոփոխությունը այդքան էլ վատ բան չէ։ Իսկ ինչու են շատ երեցներ մանիպուլացնում։ Երբ իրենց վարդապետությունը չես ընդունում, ասում ես, որ ծուռ է, եւ ոչ իրենք են փոխվում, ոչ թույլ են տալիս դու առաջ գնաս, ինչ անես։ Կամ դու ճշմարտությունը կիմանաս եւ կբաժանվես, կամ քո զգայարանները մանիպուլացնելով քեզ կպահեն որպես ստրուկ։ Այսպիսով ավետարանի առաջընթացի համար Տերը տալիս է նաև ուղղության փոփոխություն։ Քանի որ իր ծրագիրն անկասելի է, նա ունի ժողովուրդ եւ նրանք պետք է լսեն, իսկ մերժողներն էլ չեն ազատվելու պատասխանատվությունից։ Ուշադիր լսեք, մենք պետք է հետևենք Տիրոջ առաջնորդությանը, քանի որ ապագա փրկյալների տեղը միայն նա գիտի։ Մենք չգիտենք նրանք որտեղ են։ Ուղղության փոփոխությունը լիարժեք տրամաբանական է։ Տերը ճանաչում է նրանց, որ իրենն են, եւ գիտի նրանց տեղը։ Հիսուսն էլ, հիշում եք, եկավ, իր առաքելության նպատակն ինչ էր՝ փնտրելու եւ փրկելու կորածին։ Իսկ մենք չգիտենք, դրա համար էլ ուղղության փոփոխությունը անխուսափելի է եւ հնարավոր է ավետարանչական կյանքում։ Սա այնքան հանճարեղ ծրագիր ու հերթականություն է, որ Տիրոջ մեջ է ամփոփված միայն, որ Պողոսը նույնիսկ մտորելիս այս մեխանիզմի հերթականության մասին, ինչպես է հրեաների մերժումը ծառայում հեթանոսների փրկությանը, ինչպես է հեթանոսների փրկությունը ազդում, որ հրեաները փրկվեն, վերջում հասնում է այն աստիճանի, որ ասում է հետեւյալը. «Ով Աստծո մեծության, իմաստության եւ գիտության խորություն, Ինչքան անզննելի են նրա դատաստանները եւ անզննելի նրա ճանապարհները։ Ո՞վ իմացաւ Տիրոջ միտքը։ Մենք ինչ իմանանք, ուր է պետք գնալ։ Կամ ով նրան խորհրդատու եղավ, կամ նրան ով նախապես մի բան տվեց, որպեսզի դրա հատուցումը նրանից ստանա, որովհետև նրանից, նրանով ու նրա համար է ամեն բան, նրան փառք հավիտյան։ Ամեն։ Գիտեք ինչ դեր ունի ձեր քարոզչության մերժվելը։ Կարծում եք, որ դրանով կանգ կառնի ավետարանի տարածումը։ Իհարկե ոչ, այլ կշարժվի այլ ուղղությամբ, թողնելով պատասխանատու բոլոր մերժողներին։ Դրա համար շարունակեք կատարել ձեր պատասխանատվությունը Աստծո առաջ եւ շարունակեք քարոզել ավետարանը, իսկ մերժումներն էլ նկատեք որպես առիթ առաջ շարժվելու եւ փոխելու ձեր ուղղությունը։ Վստահությամբ շարժվեք առաջ, Տերը կտանի ճիշտ այն վայրերը, որտեղ ժողովուրդ ունի։ Եվ դուք սպասեք դրան։ Շարունակեք ձեր ծառայությունը եւ նույնիսկ մերժումները նկատեք որպես առաջընթացին նպաստող քայլ։ Եվ վերջին, ինչպես է Տերը քաջալերում շարունակելու ծառայությունը, տալիս է առաջընթաց ծառայությանը եւ վերջին կերպը, որ առաջընթաց է ապահովում, ապահովում է ոչ միայն երեցների նվիրվածությամբ, ոչ միայն ծառայության ուղղության փոփոխությամբ, այլ նաեւ նորադարձներով։ Նայեք 8-րդ համարին։ Կրիսպոս ժողովապետն իր ամբողջ ընտանիքով հավատաց Տիրոջը։ Կորինթացիներից շատերը նույնպես նրան լսելով հավատացին ու մկրտվեցին։ Համարում տեսնում ենք մարդկանց դարձի գալը։ Դարձ, որը ճշմարիտ է, քանի որ ուղղված է Տիրոջը, ոչ թե այլ բանի։ Ովքեր են սրանք։ Կրիսպոս անունով ժողովապետ, սա լուրջ դեմք է, ժողովապետ, սա հասարակ մահկանացու չէ այս իմաստով։ Եվ ոչ միայն ինքը, այլ նաև իր ամբողջ ընտանիքն է դարձի գալիս։ Նաև տեսնում ենք համարում կորինթացիների եւ ոչ թե քիչ, այլ շատ, շատերը լսելով Պողոսին դարձի են գալիս։ Այս համարում տեսնում ենք, որ Տերը ծառայություն շարունակելու համար նաև առաջընթաց տվեց տալով առատ պտուղներ։ Կրիսպոս անունով հրեան, բարձրաստիճան պաշտոնյա եւ կառավարիչ ժողովարանի, իմիջիայլոց որ նայեք պաշտպանության վերջը 17-րդ համարը գրված է, եւ բոլոր հույները Սոսթենես ժողովապետին բռնեցին եւ ատյանի առաջ ծեծում էին։ Կասեք, բայց ինչու այստեղ Սոսթենես։ Այստեղ ուրիշ անուն է տալիս, որովհետեւ փոխվել է, դարձի է եկել։ Նրանք ստիպված են եղել մարդ, նոր մարդ ընտրելու իրենց ժողովարանի համար։ Մեթյու Հենրին գրում է, որքան փառահեղ է ավետարանը, երբ այն ընդունվում է եկեղեցու եւ պետության կառավարիչների եւ բարձրաստիճան պաշտոնյաների կողմից։ Եվ որքան աններելի է հրեաների համար շարունակել հակադրվել եւ ծաղրել ավետարանը, նույնիսկ այն դեպքում, երբ նրանց ժողովարանի կառավարիչը, որը ենթադրաբար գերազանցում էր մյուսներին Սուրբ Գրքի իր իմացությամբ եւ հրեական հավատի հանդեպ եռանդով, երբ նա ընդունում է բարի լուրը։ Պատկերացնում եք, իրենց առաջնորդն ընդունում է, իրենք ոչ։ Սովորաբար նման դեպքերում առաջնորդները, որ ընդունում են, ժողովուրդն էլ հետևից գնում է, չէ՞։ Բայց այստեղ նրանք չեն անում այդ բանը։ Երևի շատ իրենց կամքի են, մտածում են առաջնորդը սխալ էր, իրենք ճիշտ։ Սա եւ քաջալերություն է Պողոս առաքյալի համար եւ մեծ առաջընթաց նրա ծառայության շարունակության համար, քանի որ հենց նոր հրեական համայնքի նախկին կառավարիչն իր ընտանիքով միացավ իրենց։ Նաեւ շատ այլ կորինթացիներ եւ իհարկե արդեն նրանք ունեն Գայոսին, ում տանը հավաքվում են։ Սա արդեն Կորինթոսում եկեղեցու ծնունդն է։ Տեսնում եք, որքան մարդ է հավաքվել։ Պողոսը կարող էր մկրտություն էլ իրականացնել, որի մասին նա գրում է, որ արեց 1 Կորինթացիս 1:14-ում, տեսեք ինչ է ասում. «Գոհություն եմ հայտնում Աստծուն, որ ես ձեզնից ոչ մեկին չեմ մկրտել, բացի Կրիսպոսից ու Գայոսից»։ Հեթանոսներից շատ կորինթացիներ էլ նրանց մեջ կային, նույնիսկ կասկածելի դեմքեր երևի, որովհետև կամ վատ անցյալով Պողոսը գրում է Կորինթացիսում, ձեզնից ոմանք այդպիսին էին, թվարկում է վատ անցյալ, բայց դուք լվացվեցիք, դուք սրբվեցիք։ Այսինքն ոչ միայն բարձրաստիճան պաշտոնյաներ, այլ նույնիսկ կյանքի ամենավատ պարագաներում հայտնված բարքերի ու վարքերի տեր մարդիկ ավետարանի շուրջ են հավաքվում։ Ղուկասը նշում է, որ նրանք լսելով հավատացին։ Այո, լսելով, որովհետև հավատը լսելուց է, եւ լսել են Աստծո խոսքից, Քրիստոսի մասին քարոզված խոսքից, եւ սա եւս փաստում է, որ Պողոսը իր կյանքը չէր պատմում, այլ քարոզում էր Քրիստոսին, նա տրված էր Քրիստոսի մասին քարոզչությանը։ Սա մեծ պտուղ է։ որը եւ ուրախացրեց Պողոսին եւ քաջալերեց նրան իր ծառայությունը շարունակելու համար։ Սա նման է չոր անապատում մի գեղեցիկ եւ փոքրիկ ծիլի, որ ճաքճքած հողից իր գլուխն է բարձրացնում։ Այս պտուղներով Տերը Պողոսին քաջալերում է, որ նրա ծառայությունը ի զուր չէ։ Եւ պետք է շարունակել հանուն ընտրյալների, որոնք աշխարհի տարբեր մասերում դեռևս սպասում են լսելու իրենց փրկության ավետարանը։ Այսպիսով, նվիրված ծառայությունը հանգեցրեց առատ պտուղների։ Այսուհետև Տերը ևս երկու ձևով քաջալերեց Պողոսին, որոնց մասին կուսումնասիրենք հաջորդիվ։ Իսկ հիմա մի քանի դասեր վերցնենք այս հատվածից եւ ավարտենք։ Առաջին, սիրելի երեցներ, ծառայության շարունակության համար տրվեք քարոզին կամ քարոզչությանը, կամ Հիսուսի մասին քարոզելուն։ Նվիրվեք եւ նվիրված եղեք ձեր ծառայությանը կյանքի բոլոր պայմաններում, կամ աշխատելով, համատեղելով ծառայությունը, կամ եթե Տերը հնարավորություն տա ամբողջ ժամանակով։ Քրիստոսի եկեղեցու սիրելի եւ թանկագին անդամներ, ձեր բոլոր կարողություններով նպաստեք երեցների քարոզչությանը, որովհետեւ նրանք տանում են առաջ ավետարանի քարոզչությունը։ Ցույց տվեք եւ բարոյական աջակցություն, եւ ֆիզիկապես մի լուծ վերցրեք, որ նրանք ավելի շատ ժամանակ ունենան նվիրվելու խոսքին եւ աղոթքին։ Եղբայրները երբեմն հարցնում են մեզ շաբաթվա ընթացքում ինչ կարող ենք անել։ Եւ եթե նույնիսկ մի փոքրիկ բեռ մեկը վերցնում է, հավատացեք, մի քանի ժամ մենք ավելի կարողանում ենք տրամադրել քարոզին։ Նույնիսկ մեկ այցելություն, որ անեն, մեկ հեռախոսազանգ, մեկ մի քայլ, չգիտեմ, կենցաղային նույնիսկ։ Բայց դրանք օգուտներ են, դրանք ժամանակ են ավելացնում, որ մենք կարողանանք տրվել խոսքին։ Եթե ունեք աշխատանք եւ վաստակում եք ըստ Աստծո դրած կարգերին, նվիրաբերեք ծառայության համար, քանի որ դրանք նպաստում են ծառայության շարունակությանը։ Գիտեք, շատ եկեղեցիներ կան, հենց դադարում է իրենց գործունեությունը հենց ֆինանսի պատճառով։ Ժողովուրդը այդպես էլ չի սովորում նվիրաբերել։ Եւ երեցները եւ անդամները թող շարունակեն իրենց ծառայությունը ըստ Աստծո տված կոչումների եւ դրած կարգերի։ Սա կօգնի մարմնի համաչափ աճին եւ ընթացքին։ Երկրորդ, մի հուսահատվեք մերժումներից, քանի որ դրանք կարևոր նպատակներ են իրականացնում։ Ավետարանը փոխանցեք բոլորին։ Սա յուրաքանչյուր քրիստոնյայի պատասխանատվությունն է Տիրոջ առջեւ։ Մի վախեցեք լսարանների փոփոխվելուց, քանի որ այդպիսով Տերը ուղղորդում է ավետարանը դեպի իր ժողովուրդը, ովքեր սպասում են իրենց փրկության բարի լուրին։ Սովորեք աստվածաբանություն, որպեսզի ճիշտ արձագանքեք մարդկանց թե մերժումներին եւ թե հավատի դրսևորումներին։ Եւ վերջին երրորդ, ուրախացեք Աստծո տված պտուղներով եւ քաջալերվեք, քանի որ դա Տիրոջ ներկայության եւ աշխատանքի տեսանելի արդյունքն է։ Քաջալերվեք այն հավատացյալներով, ովքեր ոչ միայն հավատում են խոսքով, այլ գործով էլ հնազանդվում են Հիսուսին, մկրտվելով եւ իրեն հետևելով։ Եթե Տերը մեզ քաջալերում է մեր ծառայությանը առաջընթաց տալով, ապա եկեք ամբողջ ուժով շարունակենք ծառայել Հիսուսի ավետարանի տարածմանը, չէ՞ որ եթե այս կյանքը դեռ շարունակվում է պահվել, դա միայն նրանց համար է։ Եվ գլխավորը, Տերը քաջալերում է շարունակել ծառայությունը, որպեսզի իր ժողովուրդը ունենա հնարավորություն ավետարանը լսելով հասնել փրկության։ Եկեք շարունակենք ծառայել այս վեհ եւ հավիտենական արժեք ունեցող նպատակին։ Եկեք աղոթենք։ Մեր սիրելի երկնավոր Հայր, շնորհակալ ենք քեզ ճշմարիտ ավետարանիդ համար։ Շնորհակալ ենք ճշմարիտ ծառաներիդ համար, նվիրված ծառաներիդ համար, որոնք որ իսկապես կյանքը դիտարկում են որպես միջոց Հիսուսի ավետարանը քարոզելու համար, ովքեր որ այս աշխարհից ոչինչ չեն ակնկալում, որոնք որ ապրում են ավետարանի շահերի համար, որպեսզի ծառայությունը առաջ գնա, եւ իրենց բոլոր կարողություններն ու ժամանակը ներդնում են քո խոսքի մեջ առաջանալու եւ քո խոսքը կորսվող աշխարհին փոխանցելու համար։ Շնորհակալ ենք այդ ծառաներիդ համար։ Շնորհակալ ենք բոլորի համար, շնորհակալ եմ իմ եղբայրների համար, մեր եկեղեցու համար, որ շարունակում ես մեզ առաջնորդել։ Փառք քեզ մեր ժողովրդի համար, որ նվեր ես տվել մեզ, ովքեր որ իրենց լավագույնն են անում քարոզիչ եղբայրների ուսերից բեռը գցելու համար։ Շարունակիր առատորեն օրհնել քո շնորհքի ճոխությամբ, լրացնել բոլորի կարիքները եւ աճեցնել հոգեւորապես եւ մտքով, այնպես եւ տանես այնտեղ, որ իսկապես բոլոր նյութական միջոցները կարողանան տեսնել որպես միջոց հավիտենական նպատակներ իրականացնելու համար։ Օգնիր, որ այս երկրային բարիքներից հավիտենական արժեքներ ծնվեն, որ դրանք օգտագործենք քո ավետարանը փոխանցելու արգելքները, խոչընդոտները հաղթահարելու համար։ Երկնքում գանձեր դիզենք։ Շնորհակալ ենք նաև բոլոր այն մերժումների համար, որ մեր կյանքում կան։ Բոլոր այն դիպվածների համար, որ մեզ աշխարհի տարբեր կողմերից, տարբեր նույնիսկ սխալ ու վատ հարանվանություններից հանելով բերում ես այն ուղղությամբ, որտեղ որ կարողանում ենք Հիսուսի մասին քարոզելով գտնել քո փրկյալներին եւ ընտրյալներին։ Օգնիր, որ ամուր լինենք։ Երբեք ու երբեք չհուսահատվենք, երբ մեզ մերժում են։ Աղոթենք իրենց համար։ Եվ երբ մերժեն, ինչպես խոսքդ է ասում, ողջ պատասխանատվությունը թողենք նրանց ուսերին։ Եվ եթե փրկվեն, ողջ փառքը տանք միմիայն քեզ։ Շնորհակալ ենք այն բոլոր փրկյալների համար, բոլոր այն պտուղների համար, որ մեր աչքերը տեսել են մինչև այսօր։ Փառք քեզ մեր եկեղեցում եղող յուրաքանչյուր վերստին ծնված անդամի համար, ով քո արյունով գնված մեկն է։ Շարունակիր գործածել բոլորիս, որպեսզի մենք կարողանանք նայել միմիայն ապագային, եկող փառքին, քեզ եւ քո վարձատրությանը, որ քեզ հետ է։ Օգնիր, որ միշտ ավելի ու ավելի նվիրվենք մեր գործի, մեր ծառայության մեջ եւ մեր մտքերում միշտ վառ մնա մեր պատասխանատվությունը՝ զգուշացնել կորսվող աշխարհին իրենց կորուստի մասին եւ խոսել Հիսուսի փրկության մասին։ Շարունակիր մեր ծառայությունը եկեղեցու առաջնորդել։ Շնորհակալ ենք բոլոր քաջալերությունների համար, որ տվել ես մեզ մինչև այսօր եւ շարունակում ես տալ։ Դա մեզ ուժ է տալիս, դա մեզ կարողություն ու թևեր է տալիս եւ օգնում է, որ հետ չկանգնենք, շարունակենք, որտեւ հավատում ենք, որ դու դեռևս ունես փրկյալներ։ Մեզ հետ եղիր եւ առաջնորդիր եւ մեր կյանքերն ու մեր ծառայությունները քո անվան եւ քո փառքի համար եւ ամեն հարցում փառավորվիր միմիայն դու, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ամեն։